Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով սպառնալիքները կամ մահվան դատավճիր ընդրության շփոթը, ինչ կգադարվի Նախիջևանի մեջ արփանյագային պատկերներ։ Թրքական դատարանը ցեղասպանությունը սել է խոսքի ազատության շրջանակները ներս դիարգած է։ Ջամփաները բաց են, ենթակառուցվածքները բարելավված։ Հալևի մեջ կյանքը վերադարձած է իր բնականոն հունին։ Ամերիկյան Միացյալ Նահանգները գխաթարե Սուրիական ճգնաժամի քաղաքական կարգավորմանը, նախագահ Ասադ։ Գերմանիան գաչակցի Իրանին այնքան ադեն, քանի վերջինս կգադարե միջուգային ծրագրին վերաբերյալ համաձայնագիրը։ Արեմադյան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը Կոնիֆայի առաջնության ցուցադրած է իր առաջին խաղը։ Ֆրանսայի գրեթելի Փարսակույն դատարանի դասերոթ քրեական դատարանի մեջ մայիսի 29-ին սկսած է Արեմադյան Հայաստանի ու անոր նախագահ Արմեն Աբրահամյանի հարվածած դատական գործի քննությունը ընդդեմ Հարմանդյանի։ Նախագահ Արմեն Աբրահամյանին իր պաշտոնեն հերացնելու թիմակահան թեսը կազմակերպել է ետք, ամիսներ շարունակ կդարաձեն հակաճշմարտություններ, մոլորեցնող վիրավորանքներ և զրբարդող բնույթի գեղձ մեղադրանքներ ու ջեղկված առաջացնող թավաթիրներու խմբագի անդամ Հարմանդյանը իր էլեկտրոնային գայքի միջոցով հոտված հրապարակած է մահվան դատաբարտելով նախագահ Արմեն Աբրահամյանին։ Այս մեթոդը գիշեցնե ֆատուաներու մեթոդը և գրեդելի դատարանին արչև քրեական գործի նախաքննության համար ուղագիորեն մեջբերման նյութ դարձած է։ Դատավարությունը սկսեցավ ժամը 9:15-ին ներկայությամբ նախագահ Արմեն Աբրահամյանի խորհրդականի, մեղաթրյալ Հարմանդյանի և անոր խորհրդականի։ Նախագահ Արմեն Աբրահամյանի փաստաբանը պաշտպանեց դուժողին, ներկայացնելով այն փաստաթուղթերը, որոնք աղերս ունեին գործին հետ։ Այնուհետև մեղաթրյալի փաստաբանը իր փաստարկին հիման վրա հագիրջորեն միջամտեց, հիշեցնելով, որ Հարմանդյանը միայն ցանկացած է Արեմադյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի քաղաքական մահը։ Թադավորը մեղաթրյալին հարցակնեց նախագահ Արմեն Աբրահամյանին մահվան թադաբարտող հոտվածի փոխանցագության շուրջ։ Թադաբարտյալը չժխտեց, որ այդ հոտվածի հեղինակն է։ Այնուհետև թադավորը մեղաթրյալին հարցուց, թե արդյոք ինքը մտադրված է ֆիզիկապես սպանելու նախագահ Արմեն Աբրահամյանին։ Զարմանալի չէր, որ մեղաթրյալը ոչ պատասխանեց։ Ինչպես կրնար անհագարակը խոստովանել թադավորին առջև։ Թադավորը խնդրեց թադախազին խոսիլ, եթե ավելցնելիք որևէ բան ուներ։ Հանրապետության թադախազը հավաստիացուց իր քննադատականը և լսումը ավարտվեցավ ժամը 12-ին։ Նույն օրը ժամը 1-ին հնչեց որոշումը, մեղաթրյալը ազատ ցկվեցավ։ Արեմադյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը իհարկե լսեց այս վճիրը, սակայն հարցը բարձրացուց։ Այս վճիրը կարելի է արձանագրել որպես նմանադիպ օրենքի որևէ թադավճիրի փնութագրին ունեցող վճիր, կամ ինտերնետում մահվան վտանգ չի բարունակում բացառիկ չափսեր ունի։ Արփանյագային լուսանկարները ցույց կտան մայիս ամսվան ընթացքին ադրբեջանական թիրքերու դեղաշարժերը Նախիջևանի հյուսիսարևելյան հատվածին։ Առաջ անցնելով շեշտենք, որ ադրբեջանական թիրքերն առաջ տանելու փոլոր դեպքերը նախկին Նախիջևանի ինքնավար խորհրդային սոցիալիստական հանրապետության սահմաններում մեջ են։ Խոսքը գվերապերի միայն ու միայն ոչ մեկուն կողմ է վերահսկվող պարձունքներուն վրա թիրկավորվելուն։ Հայկական որևէ թիրքի գորուս չի թիդարգվիր մեր ուսումնասիրած լուսանկարներուն մեջ։ Ըստ ռազմի ինֆո վերլուծական կենտրոնի ուսումնասիրության, Ադրբեջանի զինյալ ուժերուն հատկապես առաջխաղացած է Արենի քյուղի այքիներուն և լքված Հունոտ քյուղի ուղություններով։ Առաջխաղցման նշաններ կնկատվին մայիսի 2-ին սկսյալ, սակայն հիմնական աշխատանքները կդարված են մայիսի 17-27-ի ընթացքին։ Ստամբուլի մեջ 2018 թվականի ապրիլ 24-ին հայոց ցեղասպանության զոհերու հիշադակին նվիրված ցույցերու մասնակիցներուն թեմ հետաքննությունը դադարեցավ դատարանի որոշմամբ։ Ագոսի փոխանցմամբ թրքական դատարանը Պերմանի ընթարկված ցուցարարներուն նկատմամբ հետաքննությունը թատրեցնելու և ազատ արձակելու որոշում կայացուցած է։ Դատարանը հիմնավորած է իր որոշումը ցեղասպանություն արդահայտությունը օգտագործելու հնարավորությամբ խոսքի ազատության շրջանակներու մեջ։ Նշենք, որ այս տարվա ապրիլ 24-ին Ստամբուլի մեջ կազմակերպված ցույցերուն ժամանակ ոստիկանները Պերմանի ընթարկած էին հայոց ցեղասպանությունը դատաբարտող վաստարներ բռնած գործիչները։ Թադախազությունը անոնց մեղադրանք ներկայացուցած էր ժողովրդի մեկ այլ հատվածի նկատմամբ քեն ու ադելություն սերմանելու մեջ։ Հալևի մեջ ջամփաները բաց են, ենթակառուցվածքները մեծամասամբ բարելավված են, գյանքը վերադարձած է իր բնականոն հունին։ Սուրյո խորհրդարանի հայացքի պատգամավոր Ժիրայր Ռեիսյանը նշեց, որ նախապես պայմաններու փերումով լուրջ խնդիրներ եղած են, սակայն հիմա իրավիճակը բավական բարելավված է։ Օրեր եղած են, երբ տևաբես չենք ունեցած ջուր, էլեկտրականություն, այսօր իրավիճակն այլ է, օրվա 10 ժամ են ավելի հոսանք կունենանք, չրամադակարարման հարցը կարգավորված է,
Գրնան գսել, որ գյանքը գվերաթարնա իր բնականոն ընթացքին, ասավ Ժիրայ Ռեյսյանը։ Ժիրայ Ռեյսյանը նկատեց, որ սուրյական պատերազմի ընթացքին երկիրը հսկայական վնասներ գրած է։ Այսօր կառավարությունը գանկնած է խոշոր նյութական բարդավորություններու առջև։ Այնուհանդերձ կառավարությունը ժողովրդին հետ ցերկ-ցերկի դված աշխատանքներ կդանի երկրի վերականգնման ուղղությամբ։ Խոսելով Սուրյոզնին բաց ուժերու հաջողություններու մասին, Ժիրայ Ռեյսյանը նշեց, որ այսօր երկրի կարևորագույն տարածքներն ազատագրված են։ Անդրադառնալով Հալեբի մեջ Սուրի հայերու դեղաշարժին, Ժիրայ Ռեյսյանը նշեց, որ արդեն թերական միտումներ կնկատվին։ Նկատելի թիվով ընտանիքներ գործնական քայլերու թիմած են և վերաթարցած են։ Վերաթարցողները թե լիբանանեն են, թե արեմադյան երկիրներ են։ Հայերեն ոմանք իրենց նախկին գործը կվերականգնեն, ոմանք նոր գործ կսկսին։ Հալեբն ազատագրված է 2016 թվականի դեկտեմբեր 12-ին։ Ժողովուրդը ցնծությամբ տոնած է Հալեբի ազատագրումը։ Սուրիո նախագահ Բաշար ալ-Ասադը կմեղադրի արևմուտքի երկիրները Ամերիկյան Միացյալ Նահանգներու գլխավորությամբ հանրապետության քաղաքական կարգավորումը խաթարելու փորձերու մեջ։ Միացյալ Նահանգները սա գնեն թե աջակցելով և թե օգնելով ահապեկչական խմբավորումներուն, որպեսի անոր նոր ուժերը ներթափանցե Սուրիա և թե այլ քաղաքական գործընթացին խոչընդոտելով։ Մեր խնդիրն է անոնց մի արագ գործելը, և ես կգարձեմ, որ այդ հարցի մեջ մենք հաջողություն կունենանք, նշած է Ասադը։ Սուրի առաջնորդն ասաց, որ պատերազմեն սարսափելի ոչինչ կա, սակայն ահապեգիչներուն հետ պայքարին պետք է միան ուշ գործադրել, քանի որ անոնց համար երկխոսությունն անընդունելի է։ Ինչ կվերապերի Սուրիո մեջ Ամերիկյան Միացյալ Նահանգներու ներկայության, ասաց ասաց, որ Հալեբի դերձոր, Հոմսի և Դամասկոսի ազատագրումեն ետք Ամերիկյան Միացյալ Նահանգներու խաղքարտերը բագասած են։ Ամերիկացիները պետք է հերանան և վաղթե ուշ, այդ տեղի կունենա։ Անոնք առանց որևէ իրավական հիմքի Իրաք ներխուժեցին և տեսեք, թե արդյունքը ինչ ստացվեցավ։ Անոնք պետք է եզրակացություններ ունեն։ Իրաքը բացատրություն չէ, Սուրիան նույնպես։ Մեր տարածաշրջանի ժողովուրդներն օրդար երկրամիջամտության այլևս չեն հանդուրժել, եզրափակած է ան։ Գերմանիան կշարունակե Իրանին ընդառաջել տնտեսության և արևդրական լավ հարաբերություններով վերականգնման հարցով, այնքան ժամանակ, քանի թե Թեհրանը կբաբանե միջուկային ձեռագիրին վերաբերյալ համաձայնագիրը։ Այդ մասին հայտարարած է Գերմանի արտաքին գործոց նախարար Հայգո Մասը, կդեղեկացնել Ռիանովոստին։ Մենք Իրանի հույսերն արդարացնելու համար կշարունակենք չանքեր գործադրել դնդեսության և արևդրական լավ հարաբերություններու վերականգնման հարցով, այնքան ժամանակ, քանի թե Իրանը պատրաստ է և կկարողանա ապացուցել, թե ինքը կդարը միջուկային ձեռագիրին վերաբերող համաձայնագրով ստանձնած իր բարդավորությունները, ասաց է Մասը։ Անհավելած է, որ Իրանի հետ միջուկային ձեռագիրին վերաբերյալ համաձայնագիրը գետրոնական թեր կխաղա միջին արևելքի ամբողջ տարածաշրջանի գայունության ապահովման գործին։ Լոնդոնի մեջ տեղի ունեցող ՄԱԳ-ի կողմէ ճանցված վեդություններու ֆուտբոլի աշխարհի կոնիֆա 2018 թվականի առաջնության արեմդեն Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը ցուցադրեց իր առաջին խաղը։ Արեմդեն Հայաստանի ազգային հավաքականի մրցակիցն է Ճապոնի միավորված կորեացիներու ֆուտբոլի հավաքականը։ Խաղն ավարտված է ոչ ոքի 0-0 հաշվով։ Հիշեցնենք, որ հաջորդ հանդիպումը տեղի պիտի ունենա հունիսի 2-ին։ Հավաքականի մրցակիցն է Փենջաբի ֆուտբոլի հավաքականը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ռոբերտ Ամիրխանյանի «Երազ իմ երկիր» կատարումը։ Հայրենի երկիր, Հայաստան, Հայաստան, երազ իմ երկիր, հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ, արծվաբուն երկիր, իմ պապերն են քեզ պահել, իմ եղբայրքն են քեզ շահել, կոնեմ որդիքն իմ ջահել, հայրենի Հայաստանը
Լեզահոլովակյան փողջական տարբերական ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։